Վարչապետ Նիկոլ Փաշինյան շնորհավորական ուղեր ցղած է Ուրուգվայի Արևելյան Հանրապետության նորընտիր նախագահ Ժամանդու Օրսին պաշտոնին ընդրվելուն առիթով։ Ուղերձին մեջ ըսված է. Բարձր կգնահատեմ Հայաստանի եւ Ուրուգվայի միջև պատմականորեն ձևավորված բարեկամական հարաբերությունները։ Ուրուգվայի մեծացիվ հայ համայնքը եւս սկալի թերագդարություն ունի մեր պետություններու միջև փոխգործակցության խորացման կորձին մեջ։ Հայաստանի վարչապետ Ուրուգվայի նորընտիր նախագահային պաշտոնական այցելությամբ Հայաստան հրավիրած է։ Գործադիրը հաստատեց Ներուժ Սփյուռքի արհեստագիտական ծրագիրի իրականացման գարկը, ըստ այդմ՝ պիտի ապահովի Ներուժ Սփյուռքի արհեստագիտական սկսնակ ծրագրի նվիրաբերության պայմանագրերը գնքումը։ Ներուժը pedagogan ծրագիրը, որով նախատեսված է աշխարհի տարբեր երկիրներում մեջ ապրող հայացքի ձեռներեցներեն եւ մասնակիցներեն բաղկացած խումբերը Հայաստան հրավիրել արհեստագիտական սկսնակ ընկերություններ հիմնելու եւ զարգացնելու նպատակով։ Ծրագիրի նպատակն է խթանել Հայաստանի տնտեսական հարաճընթացը նպաստելով համահայկական ներուժի եւ գարողությունների ներգրավումը Հայաստանի տնտեսական զարգացման գործընթացներու մեջ։ Հելսինկիի մեջ Հայաստանի արտաքին գործոստնախարար Արարատ Միրզոյան հանդիպում ունեցավ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուպի հետ։ Զրուցակիցները քննարկած են Հայաստանի եւ Ֆինլանդիայի միջև համագործակցության խորացման հնարավոր ուղղությունները։ Անդրադարձ կատարված է Հայաստան-Եվրամիություն գործընկերության հավաքնոտ օրակարգի հիմնական բաղադրիչներուն։ Հայաստանի արտաքին գործոստնախարար եւ Ֆինլանդիայի նախագահ միջեր փոխանակած են դարձաշրջանային հարցերու շուրջ։ Հայաստանի արտաքին քաղաքական գերադեսչության ղեկավարը ընդգծած է, որ հարավային Կովկասի մեջ գայուն խաղաղության հաստատումը Հայաստանի քաղաքացիներուն համար ավելի անվտանգ միջավայրի ապահովումը Հայաստանի արտաքին քաղաքական հիմնական առաջնահերթություններն մեկն է։ Արարատ Միրզոյան շեշտած է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր գնկելու հարցով Հայաստանի կողմեն ցուցաբերված ամուր քաղաքական կամքը եւ ներգայացուցած է գործընթացի մեջ վերջին զարգացումները։ Ռուսաստանի Տաշնության մեջ տեղի ունեցավ Ռուսաստանի մեջ Հայաստանի դեսպան Քուրքեն Արսենյանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Կազեմ Ջալալի հանդիպումը Իրանի դեսպանադան մեջ կհայտնեն Ռուսաստանի մեջ Հայաստանի դեսպանադան Մամլու Զարայութենեն։ Չերմ մտնոլորտի մեջ կողմերը քննարկած են Հայաստանի եւ Իրանի երկկողմ հարաբերություններուն դարաշրջանի տնտեսական զարգացման գարելիություներուն եւ հերանգարներուն վերաբերող հարցերու լայն շրջանակ նշված է հաղորդակցության մեջ։ Տիֆլիսի մի ցուցարարներուն եւ հատուկ ճոգադայիններու միջեւ փախումները սկսած են ոստիկանությունը անգարկություներու մասնակիցները բերման ենթարկած է։ Ցուցարարներու նկատմամբ կիրառված են արցունքապեր գազ եւ ճրցան մեքենաներ։ Տիֆլիսի մեջ փողոքի ցույց տեղի ունեցավ Եվրամիության ընդհանակցությունը հետաձգելու շուրջ Վրաստանի ղարավարության որոշումին դեմ։ Իրավիճակը սրված է այն բանեն հետո, երբ ցուցարարները սկսած են դարբեր արարգաներ նետել ոստիկաններուն ուղությամբ։ Ըստ վրացական լրատվամիջոցներու փողոքի ցույցին մասնակցած է նաեւ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվի լին իշխանությունները մեղադրելով սահմանադրական հեղաշրջման մեջ եւ Եվրամիության դիվանագիտական ներգայացություններուն գոչ ընելով օգնել եւ ընդդիմության երկրի մեջ նոր խորհրդարանական ընդրություններ նշանակելու հարցով 28 նոյեմբերին Վրաստանի վարչապետ Իրակլի Քոբախիձեն հայտարարած է, որ Թիֆլիսը մինչեւ 2028 թվական բանակցություններ պիտի չսկսի Բրյուսելի հետ Եվրամիության անդամակցելու շուրջ եւ այս ժամանակահատվածին պիտի հրաժարի Եվրամիության որևէ տրամաշնորեն։ Թիֆլիսի մեջ խորհրդարանի շենքին Կովհագա գարավարական ծույցի ժամանակ վիրավորված Վրաստանի ներքին գործոստնախարարության ավելի քան 30 աշխատագիցները։ Այս մասին ըսված է գերադեսչության հաղորդակցության մեջ։ Ներքին գործոստնախարարությունը հայտնած է նաև, որ ՀԱԳ-ի գարավարական ցույցը ծրելու ժամանակ բերման ենթարկված է 43 ցուցարարներ։ Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարար Անդրեյ Բելուսով նոյեմբեր 29-ին պաշտոնական այցով ժամանած է Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետություն, այս մասին հայտնեց Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Կորեա գդարած պաշտոնական այցելության ընթացքում նախատեսված են շարք մի երկու հանդիպումներ հանրապետության ռազմական և ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչներուն հետ, ըսված է հաղորդակցության մեջ։ Վերջին շաբաթներուն լրատվամիջոցներում մեջ տեղեկություններ տարածվեցան, որ Հյուսիսային Կորեան ավելի քան 10,000 զինվոր ու Արգած է Ռուսաստան, Ուկրաինայի ռազմական գործողություններում մասնակցելու համար։ Եվրոպայի խորհրդարանի պատգամավորները Ստրասբուրգի մեջ կայացած լիակում առնիստին ցայներու մեծամասնությամբ փանացեվ մնդունեցին, որ մով գոչ կնեն ավելցնել հերահար հրթիռներու եւ մարդական ինքնաթիռներու մատակարարումները Կիևին, ինչպես նաեւ ընդլայնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Եվրոպայի խորհրդարանը գոչ կնե Եվրամիության եւ անոր ընդամ երկիրներուն Ուկրաինայով դրամատրել ավելի մեծ հերահարության սպառազինություն ժամանակակից հագաուտային պաշտպանության համագարքեր։ Պատգամավորները նաեւ գոչ արած են Ուկրաինայո զինված ուժերուն բավարար արքանագությամբ եւ առանց համանապագումներու փոխանցել գերմանական հերահար հրթիռներ։
Գազայի հատվածին Իսրայելի հարվածներում պատճառով 40-ը ավելի զոհեր կան, այս մասին գահաղորդի Al Jazeera-ն։ Գահաղորդվի, որ առնվազն 29 անձ զոհված են Սեյրատի փախստականներու ջամփարի մեջ, որտեղ Իսրայելի ուժերը նոյեմբեր 28-ի առավոտեն սկսած սաստիկ ռմբակոծություններ կատարած են թիրախավորելով բնակելի շենքերը եւ հասարակական հաստատությունները։ Միևնույն ժամանակ Լիբանանի մեջ սկսած է զինաթաթարի հաստատման 3-րդ օրը, սակայն Իսրայելն ու Հիզբալլան իրար մեղադրած են զինաթաթարը խախտելու մեջ։ Իսրայելի բանակը հայտարարած է, որ Լիբանանի հարավ օտային հարվածներ հաստուցած է գարույցի վրա, որ Հիզբալլան կօգտագործեր միջին հեռահարության հրթիռներ բահելու համար։ Սուրիո պաշտպանության նախարարութենեն հայտնած են, որ սուրիական բանակը մարդի բռնված է Հալեպ և Իդլիբ նահանգներու վրա կրոհած ահապեգիչներուն դեմ։ Ռազմական գերադեշչության հայտարարության մեջ նշված է, որ ահապեգչական խմբավորումները զինամթերքի և գենտանի ուժի մեծ գորուսներ ունեցած են։ Հարձակումը սկսած է 27 նոյեմբերի առավոտյան։ Խախտելով համաձայնագիրը, Ջաբհաթ ալ-Նուսրա ահապեգչական գազմագերբության պատկանող խմբավորումները հարձակած են Հալեպի և Իդլիբի նահանգներու երկայնքով, հարվածներ հասցնելով քյուղերուն, քաղաքներուն և ռազմական ցիրքերուն։ Լրատվամիջոցները գրեն, որ զինյալները գրաված են 13 բնակավայրեր, ռազմավարական կարևոր քաղաքներ։ Մադենատարանի դնորեն Արա Խզմալյանը գործընկեր գարուցներու ղեկավարներուն հետ այցելած է Ինալկո հիմնադրամ և Ֆրանսայի ազգային արխիվ, ուր դնորեններուն հետ քննարկած է համատեղ քիդահետազոտական աշխատանքներու գրթության և գրավոր ժառանգության պահպանման ոլորտները ներս հարաճիգա ծրագիրները, կհայտնեն Մադենատարանեն։ Մադենատարանի դնորեն առաջարկած է համատեղ չանկերով մեծնել արտաքին մասնակիտական ներուժի ընդգրկումը, դնորեն հրավիրած է Ֆրանսայի ազգային արխիվի դնորեն ու վերականգնող մասնակիցները մասնակցելու 2025-ին Մադենատարանի մեջ գայանալի հիշողության գերբարանքներ միջազգային սեմինարին։ Ցեզի հետ Աննի Զեյթունցյանը։